Շնորհակալություն եւ վերջին հարցը, եթե ամեն ինչ այսպես շարունակվի, այսինքն կարգավորումը շարունակվի հայ-ադրբեջանական հարաբերությունների թվացյալ, ունենա արդյոք Ադրբեջանը մոտիվացիա հայատեսության շեմը նվազեցնելու։ Եթե ասեն շարունակվի, հա, որովհետև էլ Հայաստան չի լինի ու մոտիվացիա չի լինի, իսկ եթե պարտականի հարցը մի քիչ ասենք ավելի մանրակրկ, ապա ուշադրակի։ Իսկ եթե պարտականի հարցը մի քիչ ասենք ավելի մանրակրկ, ապա ուշադրակիրճ ասեմ, ես հասկանում որ շատ վատատեսական հատված ընկավ ինձ վերջում ու հիմա ոչ մի լավ բան չկա ասելու, բայց փաստացի Ադրբեջանում էլ Թուրքիայում սամավաց են այս պահին հաջորդ քայլերը, դա Սյունիքն է, իրենց բարերով ասած Արևմտյան Զանգեզուրը, դա Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքի այլ հատվածներ են, որոնք այսօր օրինակ ադրբեջանական պետական պաշտոնական բոլոր հակայական այո, մերսի։ Ուրեմն արդեն ձևակերպված են ամբողջությամբ որպես ադրբեջանական եւ այլ, այսինքն ակնկալել, որ զիջումից հետո ինչ որ պահի այս թափանիվը, հա, այս բանը կոտրվելու է, այս ընթացքը, դա միամտություն է բնականաբար եւ ուրեմն մենք տեսնում ենք, որ ամեն զիջումից հետո դրվում է նոր նախապայման ու այդ նոր նախապայմանին դիմադրելը անախորդի վարված դիչման պատճառով շատ ավելի բարդադառնում, հա։ Սա այս ընթացքը ավոք սրտի ոչ մի լավ տեղ չի անում, պարոն Իգիցյանը կարծեմ մի անգամ Ֆրանսիայի հրապարակի հայտնի լայվերի ժամանակ շատ գեղեցիկ է ձևակերպել, վատ բան է, բայց լավ է ձևակերպել, ինձ թվում է, որ ասենք ասում են տանկ պրծնենք, տանկ պրծնենք, իսկական է, որ ասենք տանկ պրծնելու ենք, հա, եւ բոլոր մասնակիցներում է պետք է սա անպայման ֆիքսել։ Մենք ինչ կարող ենք անել, այդ հարցն է հնչում հաճախ, մենք որպես այս մասնակցության տեր, գրչի մարդիկ, ինչ որի մչի մարդիկ, ինչ որ իմաստով, հա, այս փորձում ենք հնարավորինս գիտական ձևով մատուցել հանրությանը, որոշում կայացնեն եւ անշուշտ այն մարդկանց, ովքեր որ գտնվում են այսօրվա կարելի ասել ազգային ազատագրական պայքարի առաջին շարքերում, այն ակնկալիքով, որ մեր մատակարարած այսպես ասած զենքը ունենալու է էֆեկտ այլ տեղերում։ Մերսի։